Բարև ձեզ, բարեկամներ, 10-րդ դասն է, շարունակում ենք կառուցվածքային ծրագրավորման ուսումնասիրությունը, անցած դասին խոսեցինք պատմականորեն այդ առաջին կերպաբանության մասին, որը ստեղծվել է 1960-ականներին Dextra-ի կողմից, հիմնականում Dextra-ի աշխատանքների կողմից, հետագայում Wirth-ը, Niklaus Wirth-ը նույնպես դրա մասին դասագրքեր է գրել, և ես անցած անգամ հղումները տվեցի, ուսով եմ այս ընթացքում հասցրել եք ծանոթանալ այդ ամենին, կարդալ և այսօր կշարունակենք։ Ես ուղղություններ կտամ, թե ինչ է պետք լրացուցիչ կարդալ, ծանոթանալ, որպեսզի ընդհանուր առմամբ ծրագրավորման մասնագիտության կազմող այս կերպաբանությանը այն աստիճանի ծանոթ լինենք, ինչքան որ ընդունված է անցնել համալսարաններում, բուհերում։ Դրա համար կարևոր բաժին գոյություն ունի տվյալների կազմակերպումը համակարգչի հիշողության մեջ, որը ավանդաբար դասավանդվում է բուհերում որպես ծրագրավորման ներածություն։ Մենք այսօր մի քանի օրինակների վրա կծանոթանանք, թե դա ինչ է իրենց ներկայացնում, և ես հղումներ կտամ, որպեսզի ինքնուրույն արդեն առցանց դասընթացների միջոցով կամ դասագրքերի միջոցով ծանոթանանք։ Ստեղծենք աշխատանքային տարածք այս անգամվա համար, և արտագրենք մեր համապիտանի մեկ ֆայլը նախորդ դասերից, մեր մեկ ֆայլը ստեղծված էր բանտիցների հարուսակների բազմապատկման համար, այժմ մենք խոսանք տվյալների կառուցվածքներից։ Ահա, ստեղ իմ մոտ VIM-ում, Vim RC նիշում դրված է հայրենի, միացրած է հայրենը, ես հիմա կարջատեմ այն, որպեսի ինքնաբար հայրեն չմիանա։ Եվ այսպես այսօր կխոսենք տվյալների կառուցվածքներից կամ տվյալների կազմակերպումից հիշողության մեջ, որը կազմում է ծրագրավորման մասնագիտության առաջին գլուխները։ Շատ հայտնի դասագիր գոյություն ունի Դոնալդ Քնութի կողմից ստեղծված, կոչվում է The Art of Computer Programming, այսինքն համակարգչի ծրագրավորման արվեստը, մի քանի հատորանոց գիրք է, որի առաջին հատորները հենց նվիրված են այս արվեստին։ Մենք ես խորհուրդ կտամ այն նույնպես բացենք մի հատ Edge, և այստեղ Art of Computer Programming Knut, Դոնալդ Քնութը Ստենֆորդի համալսարանի դասախոս է, որը հանդիսանում է նաև այսպես ասած ծրագրավորման նախահայրերից մեկը, ինքը մինչև այժմ շարունակում է գրել իր գրաշարը, հատորները, որը արդեն 4-րդ հատորին է հասել, սկսել է 1970-ականներին, 3 հատոր գրեց, նպատակ ունի 12 հատորով ծածկել ընդհանուր մարմինը, այդ ամբողջ ծավալը, դիվանը, ինչպես ասում են ծրագրավորման գիտելիքների, գլուխների, և առաջին հատորում ներածություն է, այնտեղ ասեմբլերի լեզվով է ալգորիթմները ներկայացնում։ The Art of Computer Programming այս դասագիրքը Քնութը սկսեց գրել 1960-ականներին, 3 հատոր գրելուց հետո, որտեղ հիմնական ծածկեց գլուխները ներածական ծրագրավորման, դա արդեն 1970-ականներն էին, և համակարգիչները այնքան էին ուժեղացել, որ դասագիր գրելս հին տպագրիչ մեքենաներով արդեն նպատակահարմար չէր, և նա ստեղծեց իր ուսանողների հետ միասին այսպես կոչված լատեխ համակարգը, այլ շուտ տեղ և մետաֆոնտ համակարգերը, որոնք թույլ են տալիս շատ գեղեցիկ տարատեսակներ ստանալ, ինչպես նաև մաթեմատիկական և քիմիական բանաձևեր, գծագրեր և այլն գրելու, այսինքն ծրագրավորողի պես էր գրվում գիրքը, այնուհետև նրանից ստացվում էր PDF կամ PostScript, որը պիտաներ արդեն
տպագրության համար հարմար տարատեսակներով եւ այլն։ Սա հանճարեղ աշխատանք է, որը կատկնուտ է իր թիմի հետ կատարել է եւ բարձրացրել է արդեն գրատպության մակարդակը։ Հետագայում արդեն ստեղծվեցին առևտրային գործիքներ, օրինակ Adobe PageMaker եւ այլն, որոնք թույլ են տալիս գրաշարեր, գրատպության համար շարվածներ ստեղծել, սակայն սկիզբը դրեց Դոնալդ Քնուտը իր թիմի հետ։ Եվ մինչև այսօր էլ մենք հոդվածներ, գիտական հոդվածներ գրելուց օգտագործում ենք տեղ համակարգը, LaTeX-ը։ Նա գիրք գրեց մի քանի հատ դրանց մասին, տեղի մետաֆոնտի մասին, հետո նորից վերադարձավ իր գրահատորների ստեղծման։ Այս պահին ունենք 4 հատոր Դոն Քնուտի կողմից, որոնք կազմում են հիմքը ծրագրման մաթեմատիկայի արվեստի եւ խրախուսում եմ բոլորին, հորդորում եմ անպայման ընթերցել այս գրքերը։ Մենք ուրեմն կխոսանք նաև կարող եք ստվաների կառուցվածքների մասին, նայել դասախոսություններ առցանց YouTube-ով data structures lectures, տարատեսակ դասախոսություններ կան, տեսահոլովակները։ Մենք այսօր, ես այսօր ուղեցույցի ձևով կպատմեմ, թե ինչ է պետք սովորել, իսկ դուք արդեն ինքներդ կարող եք ընտրել ձեր համար հարմար ձևաչափը, գիրք կլինի դա, թե տեսագրություն, եւ իհարկե անպայման պետք է այդ կարդացածը եւ սովորածը ամրապնդել սեփական աշխատանքով, փորձերով։ Եվ այսպես սկսենք ամենապարզ ձևը տվյալների կազմակերպման։ Մենք արդեն օգտագործել ենք աղյուսակային կազմակերպումն, երբ որ տվյալները հիշողության մեջ գալիս են իրար հետևից հաջորդական հիշողության բջիջներում։ Դա առաջի ծրագրման լեզուները, նույնիսկ ոչ կառուցվածքային, ասենք Fortran-ը, արդեն բացի սովորական փոփոխականներից նաև թույլ են տալիս փոփոխականների զանգվածներ ստեղծել և այդ զանգվածների վրայով անցնել, այսինքն ասում ենք տված Y զանգվածի երրորդ տարին դիմում ենք այսպես, եւ իրեն կարող ենք ինչ-որ բան վերագրել կամ կարդալ, ընդհանրենք մեկ այլ հասցեից։ Սա նշանակում է երրորդ համարի, այսինքն երրորդ առաջի տարի հաջորդը, այսինքն երկրորդ տարը գումարել 10 եւ վերագրել առաջի տարին։ Սրանք առկա էին բոլոր ծրագրման ամենահիմնական առաջնային ծրագրման լեզուներում, համասեռ զանգվածները։ Հետագայում, ինչպես խոսեցինք անցած դասին, ստեղծվեցին համադրման այլ ձևեր, որտեղ կարելի է տարատեսակ տարասեռ զանգվածներ համադրել։ Համադրված տիպերը, aggregated types, երկու տեսակի են այսպիսով լինում։ Համասեռ եւ ոչ համասեռ։ Ոչ համասեռում, ասենք, կարող ենք ունենալ ամբողջ արժեք դաշտը համադրված, օրինակ, տողային տիպի հետ, գրառման հետ, որտեղ ենթանք պահում ենք անունը, ազգանունը եւ այլն։ Եվ սրանց ամենի, եւ տվյալները կազմակերպելու համար ես երկու հիմնական ձևերի համադրումով, օրինակ, մարդկանց գրառումների զանգված համասեռ կարող ենք ունենալ, ասենք 10 մարդու կամ 11, ենթադրենք անդամներից բաղկացած թիմ, եւ աշխատենք արդեն դրանց հետ։ Եթե մեկ human tipi դաշտ ունենք, ապա իր ներսի դաշտերին դիմում ենք այսպես, իսկ եթե զանգվածի հետ ենք աշխատում, թիմի հետ, թիմի, ասենք, երրորդ անդամի տարիքը վերցնում ենք այսպես։ Սա արդեն կառուցվածքային ծրագրավորում սատարող լեզուներում առաջին նորամուծություններ, որը թույլ տվեց ավելի բարդ կառուցվածքներ ստեղծել արդեն բավականին հարմար ձևով, արտահայտչամիջոցներով։ Դրանցից առաջինի մասին, աղյուսակի մասին մենք խոսել ենք, սա է։ Այստեղ մենք գործունենք հաստատուն չափի աղյուսակի հետ,
Ոչ հաստատուն աղյուսակ չափի աղյուսակները, ահա այստեղ մենք ունենք օրինակ, պահվում են ցուցչային տիպիկ օգնությամբ։ Մենք հիմա այսօր փորձենք հասկանալ ինչ է նշանակում character pointer կամ ընդհանրապես ցուցիչը, pointer-ը ինչ է։ Սա հիմքն է ընդհանրապես ցածր մակարդակի ծրագրման լեզուների C, C++ լեզուների հասկանալու և հիշողության կառուցվածքի հետ հասկանալու և աշխատելու համար։ Իրականում այստեղ Y-ը նույնպես հանդիսանում է ցուցիչ այն աղյուսակի, այն հիշողության զանգվածի սկզբի վրա, որը նույնպես կոչվում է Y-ը։ Այսինքն ես կարող եմ իրականում վերցնել ամբողջ թվի ցուցիչ և այդ ցուցիչին վերագրել Y-ը։ Այսինքն P-ն այսուհետ ցույց կտա Y-ի սկզբի վրա։ Եկեք հիմա մնացածը մաքրենք և աշխատենք, սովորենք աշխատել զանգվածների հետ։ Եվ այսպես ունենք զանգված 10 տարերից, 3 տարերից, և առաջինին վերագրում ենք, ընդհանրենք, ամեն մեկին վերագրենք իրենց հերթական, կամ լավ, երկրորդին վերագրենք, ընդհանրենք, 13, և երրորդին վերագրենք, ասենք, թե 7։ Եվ այսպես ցանել, որպեսի չհամանգնի, մեկ տնենք։ Այսպես մենք զանգվածի հետ աշխատում ենք, բայց կարող ենք աշխատել զանգվածի մեջ նաև ցուցիչի միջոցով։ Վերցնում ենք ամբողջ թվի ցուցիչ, pointer-ն ասում, այնպես որ p-ով նշանակենք, p-ին վերագրելով զանգվածը, այսինքն զանգվածի սկիզբը, մենք ցույց կտանք փաստորեն առաջի տարի վրա։ Ցուցիչի հետ աշխատում ենք աստղանիշ p-ով։ Եթե ես հիմա փորձեմ տպել կամ STDC-ի out անենք, որպեսզի ավելի հեշտ լինի, C++ գրադարանի միջոցով, STDC-ի out, սխանիշ P, ահա այստեղ մենք պետք է, որ պատասխան ստանանք 1, որովհետև ցույց է տալի պեն զանգվածի սկզբի վրա, որտեղ գրված է 1 թիվը։ Structures, make file, իվան սխալ ենք արե, ահը, կատարենք, տեսնում ենք, որ տպվեց 1, այժմ կարող ենք հաջորդին անցնել, հաջորդ տարին անցնելու համար կամ պիտի գրենք, որ p-ին վերագրի սկզբին գումարած 1, այսինքն հաջորդ տարի հասցեն, հաջորդ տարը գումարման գործողությունը աղյուսակների վրա, ցուցիչների վրա առաջ է տալիս ցուցիչը այնքան բջիջ, որքան անհրաժեշտ է 1 տարը պահելու համար, քանի որ մենք պահում ենք ամբողջ արժեք տարեր, և յուրաքանչյուր integer այս մեր ծրագրում զբաղացնում է, եկեք միաց ստուգենք ինչքան տեղ է զբաղացնում մեկ integer-ը, ամբողջ արժեք տիպը, գրում ենք size of integer, միատ կրկին աշխատացնենք, այստեղ մի բան գրենք, որ պարզելնի, այստեղ էլ գրենք, որ array-ի առաջի տարին ենք տպել, ունենանք այսպիսի մի բան, ուրեմն, քանի որ integer-ը 4 բայթ է զբաղացնում, ապա array ցուցիչին ավելացնելով մենք իրականում ցուցիչը տեղափոխում ենք 4 բջիջ առաջ, և հետաբար թվային արտահայտությամբ այս հասցեն 4-ով կմեծանա, բայց այն ցույց տա մեր զանգվածի հաջորդ տարի վրա, որովհետև մի տարը զբաղացնում է 4 բջիջ։ Դա համոզվենք նախ, որ իսկապես այդպես է, այսինքն աստղանիշ պեն իրոք առաջինի վրա է ցույց տալիս, դա պիտի լինի մեր մոտ 3 թիվը, մեկ տեստ, տեսնում ենք, որ իսկապես 3-ի վրա է ցույց տալի, հետևաբար նույն կերպ կարող ենք նաև առաջ տալ պեն եւս մեկով, իդեպ առաջ տալու համար պարտադիր չի, որ array-ին հիմա գումարենք 2, մեկ այլ ձև անել կա դա, ուղղակի պեն գրում ենք +++ p կամ p-ին վերագրած p գումարած 1, որը
Վերում է նույն արդյունքին, բեն աճում է մեկով, այսինքն ցույց է տալիս զանգվածի հաջորդ տարի վրա, այսինքն pay թվային արժեքը աճում է ոչ թե մեկով, այլ անկանոն որքան տեղ է անհրաժեշտ pay կողմից ցուցադրվող տարերը պահելու համար, քանի որ pen հայտարարված է որպես integer pointer, որպես ամբողջ արժեք ցուցիչ, ապա pen մեկով առաջ տալու համար, տալու պարագայում մենք իր թվային արժեքը կաճեցնենք 4-ով։ Եվ տեսնենք, որ իրոք այդպես է, 1-3-7, այսինքն իսկապես պեն ամեն անգամ աճացնելով հաջորդի վրա է ցույց տալի, համոզվենք, որ այն 4-ով է աճում, ոչ թե 1-ով, որպես ամբողջ արժեք, նախ տպենք պեի ամբողջ արժեք արտահայտությունը, դրա համար կարող ենք այն բերել ամբողջ տիպի, ցուցիչից փոխակերպել static cast գործառույթը, նույն համարժեք է C-լեզվում, նաև այսպես 0-ով տիպը բերելով pay-ի ամբողջի, եկեք այստեղ մի բան գրենք նորից, տեսնում ենք, որ չի թույլ տալիս, ասում է, լավ բան չի, եկեք, հա, նաև փոքր է այդ տիպը, պետք է լոնգինթի բերել, ահա, աշխատեց, ասա թվային արտահայտությունն է pay-ի, սա մի հասց է մեր համակարգչի հիշողության մեջ, որը արտահայտում է pay-ի արժեքը, և երբ որ pen մեկով աճացնում ենք, այն պետք է, որ 4-ով աճի, եկեք կրկին տպենք, և համոզենք, որ տարբերությունը տալիս է 4, թեև մենք մեկով ենք աճացրել, իսկապես այստեղ 80 է և դարձավ 84, ինչու, որովհետև ամբողջ արժեք թիվը պահելու համար անհրաժեշտ է 4 բջիջ, և մենք ամբողջ արժեք զանգվածի հաջորդ տարին, երբ որ դիմում ենք, արդեն դրա համար 4-ը բայթ, 4 հասցե առաջ ենք գալիս. Սա է հիշողության կառուցվածքի արտահայտումը C լեզվի քերականությունում, C++ լեզուների ունենք ցուցիչի արտահայտչամիջոց, ցուցիչի հասկացություն, որը վերացական հասկացություն է, նշանակում է հասցը, որը ցույց է տալիս այսպիսի դաշտի վրա, integer դաշտի վրա, և հետևաբար այն առաջ տալով մենք ցատկում ենք միանգամից 4 հասցը, 4 բջիջ, որովհետև 1 integer-ը 1 int-ը զբաղեցնում է 4 բջիջ։ Այս ցուցիչային տիպը հիմքն է աղյուսակների հետ աշխատանքի, մեկ այլ ընտրանքային և հիմնական ձևն է, այսինքն մենք մինչև այժմ նայում ենք աղյուսակների հետ աշխատանք իրենց հերթական տարերի հերթական համարների օգնությամբ, գործածելով այս քառակուսի փակագծեր գործառույթը operator square brackets, բայց դա միակ ձևը չէ, C-լեզվում ավելի ընդունված է աշխատել տարերի հետ ցուցիչների միջոցով, սկսելով զանգվածի սկզբից, առաջ տալով մինչև հասնենք զանգվածի վերջ։ Այժմ երկու ձևով դա անենք, տպենք զանգվածի բոլոր տարերը, անցնելով ավանդական ձևով, այսինքն հերթական համարներով, for int in size type, այլ ասունք ես տես size type in 0-ից մինչև 3, plus plus i, և տպում ենք երորդ տարը, սա մեզ այլևս պետք չէ, ռեի, այստեղ ասում ենք երորդ տարի, արժեքը հավասար է ռեի երորդ, սա տա ավանդական ձևն է երորդ տարը տպելու, մեկ, երեք, յոթ, այժմ դա անենք C-ի հատուկ ձևով, որը ինչպես սիրում են դա անել C-ի ծրագրավորները, վերցնում ենք int pointer, այսինքն այս զանգվածում պահվող տիպի ցուցիչ, սկսում ենք array-ից և համատում ենք այն array-ի վերջի հետ, array-ի զանգվածի վերջը int, այսպես ենք ստանում array գումարած 3, որտեղ նրանում կա 3 տար, սկսում ենք հաշվարկը 0-ից, հետևաբար սա array գումարած 0-ն է, և եվս 2-ը այնուհետև կավարտվի մեր կրկնությունները, կրկին պլյուս պլյուս i,
չմոռանանք, որ այստեղ գումարումը կատարվում է 4 սիմպատիկ, 4-4 է աճում, բայց քանի որ այստեղ նույնպես array-ը հանդիսանում է ցուցիչ ամբողջ արժեք թվերի վրա, ինչպես եւ այստեղ սխալ եմ գրել, pen, ինչպես եւ pen, նույնպես ցուցիչը ուստի աճը կկատարվի թե այս գումարման գործողությամբ, թե այս մեկով աճացնելու գործողության պարագայում մենք 4-4 առաջ կգնանք, ուստի կրկին կկատարվի ընդամենը 3 կրկնություն, եւ այսպես այստեղ արդեն մեզ դժվար է ասել, թե որ երրորդն է, բայց մենք դա կանենք մաթեմատիկական արտահայտությամբ, եւ եւս մեկ անգամ կհամոզվենք, որ սա 4-ին պատիկ է։ Ուրեմն, in առաջ է գնացել array-ից 4-ին պատիկ անգամ, հետեւաբար ես այն բաժանելով 4-ի կստանամ, թե քանի անգամ ենք առաջ տվել pointer pin։ Այստեղ լավ սխալ արեցի։ Pin սկսում է array-ից մինչև array plus 3 եւ փոխ աճում է 1-ով։ Եվ p-ից հանած զանգվածի սկիզբը տալիս է, թե քանի անգամ ենք առաջ գնացել բազմապատկած 4-ով, ուստի բաժանելով 4-ի մենք իսկապես կստանանք in index, այսինքն թե որ երրորդի վրա ենք այս պահին։ Դե իսկ հիմնական ձևը զանգվածի տարին դիմելու հասկանիշ պեն է, այսինքն ցուցիչի կողմից ցուցադրվող դաշտի արժեքը վերացնում ենք աստղանիշ գործառույթի միջոցով։ Սա է ձևը ընդունված C լեզվում։ Փոխանակ զանգվածի մեջից վերցնենք երրորդը, վերցնում ենք աստղանիշ P-ը, իսկ P-ն առաջ ենք տալի ++ գործառույթի միջոցով, մինչև հասնի զանգվածի վերջին։ Համոզվենք, որ նույն արդյունքն ենք ստանում։ Ահա, երկրորդ աշխատանքը ցուցիչներով է, այն նույն արդյունքը տվեց, բայց մեր բաժանումը 4-ի վրա չաշխատեց, հասկանանք ինչն ենք սխալ արել։ P minus array տալիս է մեզ, ահա, տիպ, որպես integer-ը պետք, հա, քանի որ սրանք pointer-ներ են, իրենց միջև ցուցիչների միջև մինուս հանում գործողությունը նույնպես կատարվում է 4-ին պատիկ, ուստի բաժանել 4-ի կարիք չկա իրականում, որովհետև ինչպես եւ գումարման պարագայում բազմապատկելու կարիք չկա, պետք չի աճել 12-ով կամ այստեղ աճեցնել 4-ով։ Եվ այսպես ունենք վերստին նույն արդյունքը։ Եվ մենք արդեն համոզվել ենք, որ աճը կատարվում է 4-ին պատիկ, այնպես որ կրկին դա չենք անի։ Հան հեռացնում եմ այժմ այս աղյուսակային ձևը եւ թողում եմ միայն ցուցչային ձևը, այսինքն հղումային կամ ցուց pointer type, այս ցուցչային տիպի միջոցով մենք անցնում ենք զանգվածի վրայով։ Զանգվածների հետ այսպիսով աշխատանքը մեր մոտ, որ ավելի նախընտրելի ձևն է սիլեզվում, թույլա տալիս նաև կազմել տողային զանգվածներ, մենք շատ ենք օգտագործել տողային տիպ, բայց երբեք դրա մասին չենք խոսել, որ character pointer, օրինակ name, սա իրականում տողային զանգված է, սիլեզուն թույլ է տալիս չակերտների մեջ հավաքել հաստատուն արժեքներ զանգվածների եւ վերագրել դրանց սկզբի հասցեն ցուցչային տիպի։ Այսպիսով փոխանակ հայտարարեմ զանգված եւ հիշեմ, թե քանի դաշտ ունի այն, հաշվեմ եւ այդպես այնուհետեւ հատ-հատ վերագրեմ, ես կարող եմ դա անել չորս, սա իրականում 0-րդն է, եվ սա 4-րդը, 5 տարանի զանգվածի արժեքները մենք այսպիսով, սա 2-րդ վարժությունն է, եկեք հիմա սրանով զբաղվենք, սրա փոխարեն հասկանանք, որ
Իրականում տողային տիպսի լեզվում հանդիսանում է համասեր զանգված։ Սա ընդունված ձևն է, որը կարճ գրառումն է այս սրա։ Այսինքն այս ամբողջ ծրագրի հատվածը կարելի է մեկ տողով շարադրել այսպես, և սին նույն արդյունքը կստացվի։ Այսինքն տողային զանգվածը հայտարարում ենք որպես հաստատուն, և իր սկզբի հղումը պահում ենք նեիմ անունով այս ծրչային փոփոխականի մեջ։ Հետևաբար համոզվում ենք, որ սրանք իրար հավասար են, և դա անենք ոչ թե զանգվածի հերթական համար, ինչ համար է, մեկի 0, 1, 2, 3, 4 տարեր, ահա, սրանք համասար գործառույթներ են, համոզվենք, որ արդյունքը իսկապես նույնն է, pointer, p-ին վերագրում ենք name, p1-ին, իդեպ սի լեզվի for-ը թույլ է տալիս մի քանի բան հայտարել, ուստի p2-ին է վերագրում ենք name 1, այնուհետև p1-ը համեմատում ենք, կամ P1-ը համեմատում ենք name plus 5-ի հետ, քանի որ 5-ը տարր ունի մեր զանգվածը, և plus plus P1 և plus plus P2, սի լեզուն թույլ է տալիս միաժամանակ 2 ցուցիչ հայտարել կամ շատ գրառումներ արել մինչև առաջի կես ստորակետը, այնուհետև մեկ պայման գրելուց հետո թույլ է տալիս կրկին մի քանի արտահայտություն գրել այստեղ ստորակետներով իրարից բաժարած, ինչից է մենք օգտվում ենք, որպեսզի միաժամանակ 2 զանգվածներով զուգահեռ գնանք ցուցչային փոփոխականներ օգտագործելով, և ինչպես հիշում ենք, աստղանիշով ստանում ենք արժեքը, որի վրա ցույց է տալիս P1-ը, և նմանատիպ նման կերպ նաև P2-ը, և այստեղ ասում ենք, որ եթե եկեք ուղակի 2-ն էլ տպենք, համոզվենք, որ իրար հավասար են։ P1-ը, ստորակետ, հապա P2-ը, ավելի ճիշտ դրանց կողմից ցուցադրվող արժեքները, այսինքն աստղանիշ P1 և աստղանիշ P2, ունենք սխալ, ստեղ ասում է, որ հաստատուն տիպի պարագայում չպտի հղվենք իպրև character pointer, պիտի գրենք const character pointer, համապատասխանաբար այստեղ սակայն ունենք փոփոխական, որտև արժեքները փոխում ենք։ Այժմ տեսնենք էլ ինչն ենք սխալ արել, նեի մեկի 0-որդ արժեքին վերագրում ենք A, այստեղ ուրեմն կրկնակի և եզակի չակերտների մեջ տարբերություն կա սի լեզվում, կրկնակի չակերտ նշանակում է տողային զանգված, իսկ եզակի չակերտ նշանակում է մեկ տար, մեկ գրառումային տար, որը համարժեք է, ինչպես մենք նախորդ դասերին տեսել ենք ամբողջ արժեք տիպին, մենք նույնիսկ տեսել ենք, թե ինչի է հավասար A տարի թվային արժեքը, A գրանշանի թվային արժեքը, վերջապես այստեղ ունենք կոնստի և ոչ կոնստի տարբերություն, այս մեկը կոնստ է, և քանի որ մենք փոփոխություն չենք կատարելու, պետք է որ կոնստի, այստեղ name 1 կոնստ է, P2-ը, ուրեմն այստեղ ևս մի առանձնահատկություն սի լեզվի, այստեղ ոչ թե մենք հայտարել ենք char pointer տիպի P1 և P2, այլ իրականում ես աստղանիշը հանդիսանում է P1-ի մաս, և այստեղ մենք իրան ստիված ենք կրկնել, սա շատ տգեղ քերականական առանձնահատկություն է սի լեզվի, որը C++ լեզվում ժառանգվել է, որովհետև այլապես են 5 գրած սիրով ծրագրերը պետք կլիներ նորից գրելու, իհարկե քերականորեն ավելի ճիշտ կլիներ համարել, որ ցուցիչը ձևափոխում է տիպը և ոչ թե ձևափոխում է փոփոխականին, ամեն դեպքում այսպես է եկել ավանդաբար, և ճիշտ ձևը ծրագրավորելու սա է, աշխատացնենք, համոզվենք, որ իսկապես 2 ձևն էլ 2 զանգվածը նույն պարունակությունն են, այսպիսով ունենում ենք
տեսնում ենք, որ սա համարժեք է սրան, այսինքն երկրկնակի չակերտով գրած տողային արտահայտությունը ստեղծում է զանգված այդ տողի երկարության չափով, 5-ով այս պարագայում, և համապատասխան տարերին այդ զանգվածի վերագրում է համապատասխան արժեքները։ Ավելին, իրականում սրա երկարությունը մեկով ավել է, սի լեզվի գրադարան այնպես է աշխատում, որ նման պարագայում վերջում ավելանում է 0, որն էլ ցույց է տալիս տողի վերջը, և ընդունված չի տողերի հետ աշխատել իմանալով նրանց չափը, հաճախ տողերի չափը սկզբանե չգիտենք և հարմար չի մեզ այսպես աշխատելը, ուստի համոզվենք նրանում, որ 6-րդ տարը, 5-րդ տարը 0 է, այստեղ վերցնենք 6 չափանի զանգված, որպեսզի ստեղել աշխատի մեր ծրագիրը, և 6-րդ տարին վերագրենք ուղակի ամբողջ արժեք 0, իսկ այստեղ այդպես է լինելու է, որովհետև սիլեզուն սա իրոք վերածում է այս արտահայտության, հիմա կհամոզվենք դրանում, ուղղակի 0-ն չի կարելի, չէ, կարելի է, ու հենց հիմա սրան ցույց տանք, ահա, մեկ տեստ, և այսպես վերջին արժեքը չգնաց, ուրեմն աստղանիշպ է 1, պլյուս 5, պլյուս 6 ենք դարձնում, ինչպես տեսնում եք ամեն անգամ չափը շատ անհարմար է վիքսելը, որովհետև ամեն անգամ տարբեր պետք է այն մի քանի տեղ փոխել, ընդհանրապես խորհուրդ չի տրվում այդպես անել, գոնե պետք է ինչ-որ հաստատ ունի մեջ պահել, որ մեկ անգամ դանենք, սա ավելի ճիշտ ձև է գրելու, և տեսնում ենք, որ 0 իրականում էստեղ ամբողջ արժեք չարժի այսպես անել, այն ու ամենայնիվ եկեք հին ձևով անենք, և 6-րդ արժեքը ուղակի համոզվենք, որ 0 է, դրա համար կօգտագործենք assert գրադարանը, և կհամոզվենք դրանում assert-ի միջոցով, որ Նեյմի 5-րդ արժեքը հավասար է Նեյմ 1-ի 5-րդ արժեքին, այսինքն 0-ի, որը մենք այստեղ գրել ենք։ Եվ իսկապես մեր ասերտը չթրավ, հետևաբար ճիշտ է, և ընդհանրապես կարելի է դա այսպես անել, այսինքն համոզվենք, որ աստղանիշպ 1-ը հավասար է աստղանիշպ 2-ին, այսինքն բոլոր տարերը սկսած առաջինից մինչև 6-րդ թե արդեն, սայզը մինչև, մեր մոտ ստեղ սայզ գրենք, մինչև 6-րդ տարը բոլորը իրար հավասար են, եթե հավասար չլինեին, օրինակ եթե վերջինը 0 չլիներ, ապա մեր մոտքը խափանվեր այդ ստուգումը, և այսպես սա է տողային տիպի ներկայացումը սիլեզվում համարժեք է զանգվածի համասեր, որի տարերը character տիպի են, գրանշան տիպի են։ Այսպես մենք ընդհանուր տենց ծանոթացանք, թե ինչպես են աղյուսակները պահվում միատեսակ, համասեր աղյուսակները պահվում հիշողության մեջ։ Կան տվյալների կազմակերպման երկրորդ շատ տարածված ձևը ցուցակն է, այն օգտագործվում է հաճախ փոփոխվող տվյալների կառուցվածքներ պահելու համար, եթե հաճախ պետք է մեջտեղից տարեր հեռացնել կամ ավելացնել, ապա աղյուսակային տիպը անհարմար է, որովհետև այստեղ տարերը գալիս են իրար հետևից, և մեջտեղից մի որևէ տար հեռացնելու համար մենք ստիպված ենք բոլոր մնացած տարերը արտագրել մեկ նիշ հետ, օրինակ երրորդ տարը հեռացնելու համար մենք ստիպված ենք ին հավասարա 3-ից սկսած, ին փոքր է 6-ից, պլյուս պլյուս ի, նեին 1, ի մինուս 1-ին վերագրել նեին 1 ի, որը կբերի նրան, որ
սա որպես տողային տիպ, այսինքն մինչև մոտակա զրոն կտպվի նաև մեկից սկսած եւ կտեսնենք որ Նայմը չենք օգտագործել, ոչինչ, սա ուղղակի զգուշացնում է որ նայն փոփոխականը չենք օգտարձել, թեև հայտարել ենք, եկեք հեռացնենք այն առայժմ եւ կատարենք։ Տեսնում ենք որ մ տառը հեռացնելուց, այսինքն միջտեղի արժեքը հեռացնելու համար մեզ անհրաժեշտ է գծային քանակությամբ, այսինքն մոտավորապես զանգվածի տարերի քանակությամբ կամ այդ կարգի գործողություն կատարել։ Եթե հաճախ են անհրաժեշտ տվյալներ մուտքագրել եւ հեռացնել, սա հարմար ձև չի հիշողության մեջ զանգվածները կազմակերպելու, կա ավելի նպատակահարմար ձև այս խնդրի համար, այն կոչվում է ցուցակ կամ երկկապ ցուցակ։ Երկկապ ցուցակում ամբողջ արժեք թվեր պահելու համար մենք արդեն պիտի կառուցենք ոչ թե համասեռ զանգված, այլ տարասեռ զանգված ստրուկտի միջոցով։ Պահում ենք ուրեմն element կամ տար տիպի հայտարություն ենք անում, որում պահում ենք այդ արժեքը, բայց նաև պահում ենք երկու ցուցիչ, մեկը նախորդ տարի վրա եւ մյուսը հաջորդի։ Իսկ ցուցակը արդեն հայտարարում ենք հետևյալ կերպ, վերցնում ենք սկիզբը, արդեն element տիպի։ Եվ նոր էլեմենտ ստեղծելու համար, եթե մենք նախապես չգիտենք ինչքան է պետք, մենք ամեն անգամ պիտի դիմենք օպերացիոն գործառնական համակարգին եւ հիշողություն ուզենք, որտեղ նախապես չգիտենք թե մեզ ինչքան տար է պետք։ Սա մեկ այլ առավելություն է երկապ ցուցակների հաստատուն համասեռ զանգվածների նկատմամբ։ Ուրեմն երկապ ցուցակի հաջորդ տարը նոր տարա, եկեք ստեղ ենթադրենք հետի մեջ, պահում ենք, եկեք նույն նախորդ օրինակի նման գրառումային տիպ օգտագործենք։ Ուրեմն առաջինը մեծատառան է, այնուհետև ստեղծում ենք այստեղ, քանի որ գիտենք քանի հատ է, կարող ենք եւ հայտարել այսպես հաջորդ տարը, որի ուրեմն սկզբի արժեքը աներ, երկրորդի արժեքը արդեն ռետա արտարն է, character-ը ուրեմն 1 չակերտով է, եւ երկրորդ տարը նախորդի ցուցիչով ցույց է տալիս head-ի վրա։ Head-ի հասցեն վերցնելու համար օգտագործում ենք operator ampersand, operator address of, այսպես են ասում, այսինքն տվյալ փոփոխականի հասցեն որպես ցուցիչ վերցնել եւ վերագրել previous-ին, որը իր տիպով համապատասխանում է, այսինքն element pointer է, element տիպի ցուցիչը, ուստի կարելի է head-ի հասցեն վերագրել դրան։ Իսկ եւ հակառակը, ցուցակի սկիզբը կամ եկեք first անունը դնենք, first, ըհը, first-ի հաջորդը վերագրում ենք second-ի հասցեն, եւ այսպես ստեղծվում է երկրորդ ցուցիչ, երկրորդ տարը երկկապ ցուցակի, եւ եկեք մնացածը անենք for cyclov, մենք եւս 4 հատ պիտի ստեղծենք, ոքը 4-ից եւս 4-ը տար, ընդհանուր 5-ը տար, այսինքն եւս 3-ը, 3 անգամ ասում ենք element, արդեն հիշողություն օպերացիոն համակարգից ուզենք, ուզենք հերթական տարը, new element-ը ասելով C++ լեզվում մենք խնդրում ենք, մենք օպերացիոն համակարգին պատվիրում ենք, որ հիշողությունը հատկացնի 1 նոր տարի համար, և արդեն դաշտերին դիմում ենք ոչ թե կետ գործառույթի միջոցով, այլ select գործողության միջոցով, ասում ենք սրա արժեքին առայժմ վերագրենք, օրինակ ընդհանրենք բացակ գրանշանը, հետագայում կարող ենք դրանց հետ աշխատել, կամ կետ, որպեսզի էկրանին արտաբերվի դրա պարունակությունը,
Եի նախորդին պիտի եւ սա խցկենք i-ի եւ r-ի արանքում եկեք որպեսզի այն խցկենք i-ի եւ r-ի արանքում պետք է first-ի հաջորդը եկեք սրանն է դնենք այդ դեպքում last սա վերջի վրա է ցույց տալի մեր ցուցակի Last in next, first in next, last. Եվ խցկենք սա first-ի եւ last-ի արանքում, որ այդ նպատակով ենք դառնա արդեն մեր նոր, չէ, ինքը կխցկվի երկուսի արանքում, այսինքն, այսինքն, yay next-ը կդառնա հավասար last-ի վրա ցույց կտա, yay previous այստեղ ցույց պիտի տանք, ուրեմն նայեք ինչ հետաքրքիր է last-ը, եթե ես այսպեղ գրեմ first, ապա բոլորը ապա կփչացնեմ եղած կառուցվածքը, քանի որ last-ը արդեն երկրորդ պտույտի ժամանակ ցույց է տալու մեկ այլ տարի վրա, last-ի previous-ը, ես պիտի վերցնեմ last-ի previous-ը, որպեսզի Ենք դրա վրա ցույց տա, իսկ yay next-ը last-ին եւ վերջապես last-ի previous-ին վերագրեմ yay-ի հասցեն։ Ենք ինքը քանի որ ցուցիչ է, իրա հասցեն հենց ինքն է։ Իսկ last-ի պարագայում մենք կետ ենք օգտագործում։ Այսպես մենք խցկում ենք արանքում, եկեք համոզվենք, որ կաշխատի։ Խնդիրներ ես թե ունենք last previous Ասա ճիշտ չենք գրել։ Համոզվենք, որ աշխատում է, այո, աշխատում է, հիմա տեսնենք արդյունքը ինչ է, for, ուրեմն հիմա եկապ ցուցակի վրա եվ անցնելու համար, մեզ պետք է first-ի սկսել եվ ավարտել last-ով, ուրեմն վերցնում ենք element pointer pain վերագրած first, քանի դեռ pen հավասար չի last-ին, pen-ին վերագրում ենք p-ի հաջորդը, next-ը։ Սա շատ նման է ցուցիչների հետ աշխատանքին, բայց plus-plus-ի փոխարեն անցնում ենք next անունով դաշտին, որը գտնվում է մեր այս տարի մեջ։ Եվ տպում ենք իր հերթական արժեքը։ Հերթական արժեքը p-ից վերցնում ենք իր value-ն։ Տեսնենք թե ինչ է ստացվում։ First-ը to first-ի հասցեն, last-ի հասցեն։ Եվ այսպես։ Տեսնում ենք, որ on է, բայց չշարունակվեց։ Ուրեմն ամենասկզբից first-ի արժեքը եւ first-ի հաջորդը ցույց է տալիս last-ի վրա։ Այնուհետև գալիս իսկ last-ի նախորդը first-ի վրա։ Այնուհետև ստեղծում ենք նոր տար, որին վերագրում ենք get եւ դրա հաջորդը ցույց է տալիս last-ի վրա։ Դրա նախորդը ցույց է տալիս last-ի կողմից ցուցադրվողի վրա, որը previous առաջին անգամ first-ը կլինի։ Եվ վերջապես last-ի previous-ին վերագրում ենք i։ Երկրորդ անգամ արդեն նորը ստեղծելով եւ վերստին կետ դարձնել։ Մի ժամը կետերը չտպվեցին մեր մոտ։ Չտպվեցին։ Բեն վերագրում ենք first, մինչև հասնենք last-ին։ Բեն վերագրում ենք pain next-ը։ Իսկ last the previous scene հա ոչ թե last-ի հա եւս մի սխալ ենք էստեղ արել այն ամենա last-ի previous-ը որը first-ն էր այս պարագայում առաջի տարիներ դրա հաջորդը նույնպես պիտի ցույց տա y-ի վրա ահա այս դեպքում արդեն կաշխատի չաշխատ դեց
Ասդի պրևյուսին, հա, մինչև փոխել այն, նոր, ահը, եվ այսպես մենք այից հետո երեք հատ ստեղծեցինք կետիկ, մեզ մնաց վերջինը, ռն, որը չի տպվել, որովհետև պեն հավասար չէ լաստի դեպքում վերջինը չի տպվում իրոք, այսինքն մենք այստեղ գործառույթը կարող ենք անել այսպես, ավելի նպատակարմեր վերջինը չօգտագործել և այն օգտարձել որպես վերջի ցուցիչ, որպեսզի այս ընդունված ձևը ցիկլերի կազմելու, կրկնությունների կազմելու աշխատի, այդ նպատակով մենք լաստի արժեքը կերակրենք, և ինքը միշտ կօգտագործվի որպես վերջի ցուցիչ, այստեղ քանի որ հա, եկեք 0 ուղակի վերագրենք համոզվելու և ուղակի հասարտանենք, որ pay value 0 չէ, և այսպես last ասելով հասկանում ենք վերջինից հետո եկող է, ինչպես դա ընդունված է զանգվածների պարագայում, երբ որ մենք ասում ենք int name, int pointer name, հասարա, մեն 5 տարանոց զանգվածի պարագայում, վերջինից հետո եկողը name plus 5-ն է, և հետևաբար եթե ես կրկնություն եմ կազմակերպում, գրմեն for in հասարա 0, in փոքր name, այսքան վերջինը չեմ օգտագործում, իսկ դա name plus 5-ն է, 6-րդը, նույն ձևել այստեղ last-ը չենք օգտագործում, զուտ ցուցիչ է ինքը վերջի համար կամ վերջինից հետո եկողը այսպես ասած, և այս կրկնությունը այս պարագայում ճիշտ է աշխատում, այսպիսով մեկ տեստ, մենք ունենք 4 տարանոց զանգված, որի մեջ ան է սկզբից տեղադրվել, այնուհետև ևս 5, ևս 3 տար է ավելացել, ու յուրաքանչյուրը արժեքը կետ է, սա երկրորդ ձևն է տվյալների կազմակերպման հիշողության մեջ, որտեղ սրա մասին դուք նույնպես դասախոսություններում կարող եք կարդալ, double linked list organization, որտեղ կեք նկարներով նայենք, յուրաքանչյուր տար ունի նախորդի և հաջորդի ցուցիչ, իր արժեքից բացի պահում է հաջորդը, որը ցուցիչ է հաջորդ տարի վրա, որը հիշողության, որի համար հիշողություն է հատկացվել operator new կամ malloc գործառույթի միջոցով C լեզվում, և վերջինը ցույց է տալիս արդեն հաջորդը ցույց է տալի վերջի վրա, սա միակապ ցուցակն է, որը միայն հաջորդի վրա է ամեն տարը ցույց տալի, սա երկապ ցուցակն է, որտեղ յուրաքանչյուր տար բացի իր արժեքից ունի նախորդի և հաջորդի ցուցիչներ, ամենաառաջինի նախորդը ոչինչ չէ, այդ դա մենք չենք արել, եկեք դա անենք, այսինքն first previous-ը պետք է 0 վերագրենք, կամ ասում են null ptr, null pointer, և last-ի հաջորդը նույնպես պետք է վերագրել null ptr, ստեղ իրականում first-ի հաջորդը ստեղ մի քիչ ուրիշ ձև է գրած, բայց իրականում մենք պիտի null ptr գրենք, հիմա մի հատ նորից գրենք, նորից աշխատացնենք, համոզվենք, որ աշխատում է, և վերջապես ես առաջի տարը եկեք չէ գրենք, միայն first-ին վերագրենք հենց last-ը, և ուղակի դատարկ ցուցակից սկսենք, դրա համար կանենք հետևյալը, դատարկ ցուցակ ստեղծելու համար սարքում ենք first element last element first-ը, դառնում է pointer, և ցույց է տալիս last-ի վրա, այսինքն այսպես, first-ը և last-ը նույնն են, ուղղակի first-ը դառնում է ցուցիչ, իր արժեքը արդեն կարևոր չէ,
Երկուսի արժեքն է 0-ին, երբեք չեն օգտագործելու դրանց, եւ իրենք ցույց են տալիս հենց իրենց վրա. Next null pointer-ը, previous null pointer-ը։ Առաջինը եւ վերջինը համընկնում են, այնուհետեւ 3 հատ խցկում ենք տար։ Հիմա եթե նորից աշխատացնենք այս ծրագիրը, եթե ամեն ինչ ճիշտ ենք արել, first ցուցիչ է դարել, այլևս եկեք last-նել ցուցիչ սարքենք, ուղղակի գրելով new element, սա վերջի վրա ցույց տվողն է, սկիզբն էլ եթե վերջի վրա է ցույց տալը, իսկ վերջինից հետո եկողը նշանակում է ունենք դատարկ ցուցակ, ստեղծեցինք դատարկ ցուցակ, ահա այսպես, սա էլ սլակ է դարձել, եւ այս դատարկ ցուցակում մենք հերթով սկսում ենք ավելացնել տարժեր, քանի որ մեր մոտ արդեն բոլորը ցուցիչներ են, այսպես է ստացվում, եւ այստեղ այլևս հասցե վերցնել պետք չէ, այլևս մի հատը չաշխատեց, ունենք նախ ունենք բաց թողած ասերտ, հիմա ասերտը ավելացնենք, հասկանանք որտեղ ենք սխալ արժել, վերցնում ենք նոր տար, նոր տարի արժեքը դնելուց հետո ասում ենք, որ հաջորդը last-ն է, որը վերջինն է, այսինքն վերջինից է գողը, իսկ նախորդը իրավունք չունենք last-ից previous վերցնել, նախորդը հենց հա նուլ է դառնում, previous-ը նուլ է, նորմալ է, բայց այստեղ օրինակ ասերտները գրենք ամեն դեպքում, հենց ամեն առաջինը, որ օպերացիոն համակարգը մեզ իսկապես տվել է հիշողություն, երկրորդը ոչ, last-ը 0 չի, այլ իրանց իրանք ունենք previous-ը, երրորդը արդեն այս ասերտը իրավունք չունենք գրել, որտեղ last-ի previous-ը կարող է եւ 0 լինել, ուստի սա if պիտի լինի, նախ գրենք համոզենք, որ թռնում է, հենք տեստ, տեսնում ենք, որ ասարտը թռավ, ուստի 28-տող, 28-տող, եվ սա իրոք ամենա առաջի անգամ սա 0 է, եվ ուստի if-ով պիտի աշխատենք, եթե դատարկ էր, ապա ոչինչ չունենք անելու, միայն եթե 0 չի, ապա այդ դեպքում սա է պետք անել, եւ վերջինը ցույց կտա մեր վրա որպես նախորդ, այսպես պետք է որ աշխատեց, բայց կետիկները չկան, 3 անգամ կետ պիտի առաջանար, ուրեմն վերցրեցինք, երի հաջորդը last-ն է, երի նախորդը last-ի նախորդ, այսինքն null դարավ, իրոք են նախորդ չունի, last-ի նախորդը են է, մենք երի նախորդ չենք գրել, երի հաջորդը դրել ենք last ամեն անգամ ստեղծելուց, և last-ի previous են, ինչն ենք այստեղ սխալ արել, որ մեր մոտ pen first-ից մինչև, հա, first-ը ցույց էր տալի last-ի վրա, first-ը իրականում այժմ պետք է ցույց տա y-ի վրա, այստեղ մենք խնդիր ունենք first-ը մնաց ցույց տվող last-ի վրա, որը մեր համար խնդիր է, ուրեմն նորը ավելացնելը կանենք last-ից հետո, որպեսզի այսպեսի խնդիր չառաջանա, ամեն դեպքում մենք
Պաստորեն ըստը մի հատ էլ if-ը պետք ավելացնել։ If last-ը հավասարա first-ին, ամենաառաջի անգամ պետք է first-ին վերագրել եւ որտեւ մենք խցկում ենք նոր տարը last-ից առաջ։ Արդեն այդ 3 կետիկները կավելանան։ Եվ այսպես այսքան կտորը տանենք առանձին գործառույթ, ասենք initial-ը այս list տալիս ենք element pointer last element pointer first, բայց որպեսի փոխանցած արժեքները փոփոխվեն իսկապես, մենք դրանց պիտի դարձնենք ցուցիչի հղում, այսինքն փոխանցենք հղումով։ Սա ուրեմն C-ում C++ լեզվում թույլ է տալիս աշխատել հենց իր արժեք փոխանցած արժեքի հետ, այսինքն ստեղ կունենանք first եւ last եւ ասենք initialize list first last of եւ իրենց նոր արժեք եւ վերջի արժեքը կվերագրենք։ Իսկ այս գործառույթը կոչվում է նոր տարի ներառում, անունը կդնենք add new element to list, տալիս ենք ցուցակի սկիզբը եւ վերջը եւ նոր արժեքը, որ ուզում ենք ներառել, add new element to list, տանում է element-ի ցուցիչ, որը կարող է նաև փոփոխվել այս գործառույթի ներսում, first եւ element-ի ցուցիչ last եւ character point character tp-ի էր char tp-ի նոր արժեք, նոր տարի արժեքը։ Եվ այդ արժեքը այստեղ կվերագրվի նոր տարին։ Մնացածը կարծես թե այսպիսով կարողանում ենք ստեղծել ցուցակներ, ավելացնել նոր տարեր դրանց, այնուհետև անցնել ցուցակով եւ տպել դրա պարունակությունը։ Համոզվենք, որ ոչինչ չփչացրեցինք։ Այսքան էս win, ինչ որ հասխալ արեց, այստեղ win պետք է առանց չակերտների գրել։ Եվ այսպես ունեցանք ցուցակ երկապ, որի մեջ տար, որը սկզբից դատարկ է, այսինքն սկիզբը ցույց է տալիս վերջինից հետո եկողի վրա, այնուհետև նոր տարեր ավելացնելիս համապատասխան այս երկապ ցուցակի փոխադարձ հղումներ, նոր տարը խցկվում է սկզբի եւ վերջի միջև, քանի որ ամենասկզբից սկիզբը եւ վերջը նույնն են, նոր տարը դառնում է հենց նոր սկիզբը, այսինքն այսպեսին է դառնում, իսկ երկրորդ տարը արդեն խցկվում է առաջինի եւ վերջի միջև, այսինքն ամենասկզբից ունենք միայն վերջինից հետո եկողը, երկրորդ առաջի տարը խցկելուց հետո ունենք սկիզբը ցույց է տալիս սրա վրա, իսկ վերջը ըս վերջինից հետո եկողի վրա, երկրորդ տարը խցկելուց նոր տարը ավելանում այդ երկուսի արանքում եւ դրվում են ըս փոխադարձ ցուցիչները եւ վերջապես երրորդն է ավելանում։ Մենք կարող ենք թերևս դա նույնպես տպել հետեւյալ կերպ, եթե ամեն անգամ ոչ թե այսպես ավելացնենք, այլ ավելացնենք 1-ը, 2-ը եւ 3-ը, եւ այնուհետեւ սկզբից վերջ անցնելով կատարենք հետեւյալը, ոչ թե իջնենք հաջորդող, այլ գնենք ստորակետ, այնուհետև եթե այն ունի նախորդ
պատպենք նախորդը, նախորդի արժեքը, համոզվելով, որ այն 0 չէ, այսքան արդեն ստուգել ենք, որ 0 չէ, և դա ասենք, որ թե պրևիոսը այսպիսին է, այլապես տպենք նուլ, այնու հետև եկեք եսպես անենք, ուրեմն արժեքից հետո պրևիոսը սա է, կամ սա է, և նույն կերպ նաև հաջորդի հետ վարվենք, next, չապես այստեղ նույնպես next, make, տեսնում ենք, որ, հա, վերջում է միտող իշնենք ներքև, ունենք, որ առաջ, ահը, միատի ստորակ է տենք, բաս թողել, առաջինի նախորդը, նուլ, հա, միտող ներքև, end line, հաջորդ, next, եվ միտող առաջանցնենք, կեստորակետ, պետք, եվ այսպես, առաջինի նախորդը 0 է, հաջորդը 2-ի վրա է ծուստալի, երկրորդ տարի նախորդը առաջինն է, հաջորդը 3-ը, երորդի նախորդը երկրորդն է, իսկ հաջորդը չկա, որով հետև մեր first-ը, մեր last-ը 0 է, 0-ի փոխարեն եկեք գրենք մի ինչ-որ այլ թիվ, ենթադրենք, ինչ-որ հեշտ հասկանալի մի բան, ենթադրենք, եթե այն որպես արժեք ենք տպում, next-ը չկա, երորդի հաջորդը, պետք է հաջորդի value-ն ցույց տանք, այստեղ next-ի value-ն, պետք է ոչ թե null pointer-ի հետ համեմատվենք, այլ last-ի հետ, որտև եթե last-ն է, ապա արժեք չկա, սա եկապ ծուցակի ճիշտ իրականացումն է, որտեղ յուրականչուր տարի previous-ը ծույց է տալիս նախորդի վրա, իսկ նախորդի next-ը ծույց է տալի իր վրա, և համպասխանաբար իր next-ը ծույց է տալի հաջորդի վրա, և հաջորդի previous-ը ծույց է տալի իր վրա, մենք իրականացրեցինք միայն տար ավելացնելը, պետք է նաև իրականացնենք հեռացնելը, remove element from list, տալիս ենք տար, և այն հեռացնելը շատ հեշտ է, ուղակի վերցնում ենք, իրականում եք եք ծուցակի սկիզբը և վերջնում ինպես տանք, ինչպես տա արեցինք ավելացնելիս, այսպես, բայց արդեն արժեքի փոխարեն տալիս ենք ֆիեն, եթե իրականում կարելի է շատ պարզ բան անել, յեի, եթե յեն հավասարա first-ին, ապա պետի հեռացնենք որպես առաջի տար, ուղղակի first-ին վերագրում ենք յեի next-ը, իսկ եթե սա
Իսկ մնացած պարագան դեպքերում անում ենք հետևյալը. Ենն ունի անպայման նախորդ, որտեղ առաջինը չի։ Հետևաբար մենք կարող ենք ե-ի նախորդի հաջորդը դնել հավասար ե-ի հաջորդին։ Եվ համապատասխանաբար վստահանալով, որ ե-ն հաջորդ ունի, որը նույնպես միշտ ճիշտ է, որտեղ միշտ ամենավերջինից անգամ հետո է կողունենք, մենք կարող ենք հանգիստ դրա հաջորդի նախորդին, ոչ թե ե-ն լինի այլևս, այլ լինի ե-ի նախորդը, բայց այստեղ քան որ հաջորդը փչացրել ենք արդեն, այդպես չի լինի, ուրեմն մի հատ սկզբից element pointer-ի մեջ պահում ենք ե-ի նախորդը, element pointer-ի մեջ պահում ենք ե-ի հաջորդը, և այս գործողությունները կատարում ենք այդ պահածների հետ, նախորդի հաջորդը ե-ի հաջորդն է, հաջորդի նախորդը ե-ի նախորդն է, և վերջում ուղղակի ջնջում ենք ե-ն, որտև այն այլևս մեզ պետք չի, համոզվենք, որ թարգմանվում է, և կատարելուց առաջ միաց ստուգման համար ավելացնելուց հետո այսքանը տանենք print list գործառույթի մեջ, այստեղ իրականում մենք չենք մտադիր փոխել, ուստի եկեք հաստատուն դարձնենք դրանց, և նա համոզվենք, որ ոչինչ չփչացրեցինք, և հիմա տպելուց հետո remove element, վերցնենք element pointer b-ին, վերագրենք first, b-ին անցնենք first-ի next, այսինքն երկրորդ տարը հեռացնենք մեր ցուցակից, remove element from list, ուրեմն այս ցուցակից հեռացնում ենք pen, որը first-ի հաջորդն է, այսինքն երկրորդ տարն է, երկուսը, համոզվենք, որ աշխատում է, և վերջում մի անգամ էլ տպենք ցուցակը, տեսնենք, որ նրանում մի տար պակաս է, ահա, առաջի անգամ 1, 2, 3-ն է, երկրորդ անգամ 1 ու 3-ը, հեռացրեցինք երկրորդ տարը, տեսնենք առաջին տարը նույնպես հնարավոր է հեռացնել, եթե ամեն ինչ ճիշտ ենք գրել, ապա first-ը նույնպես կարանք հեռացնենք, մնաց 1, 3, չաշխատեց, իտի տպենք, երկրորդ տպել է, մոռացել ենք երրորդը, վերջում մնաց 1, 3-ը, այն ու հետև 3-ը մնաց, որը հաջորդ նախորդ չունի, և տպելը սխալ ենք արել, 3-ը հետը նախորդ չունի, պետք է, որ print-ի մեջ ինչնենք սխալ արել, null pointer, print first last from list first, այնհետև print list ենք անում վերջին անգամ, և ստանում ենք 3-ը, որի նախորդը պետք է որ null էլն էր, բայց null չի, մենք էստեղ ստուգում ենք, եթե նախորդը null չի, previous-ի value-ն, ինչու նախորդը null չի ցույց տալիս, որտեղ first-ը հեռացնելուց հետո մենք պիտի ե-ի next-ի previous-ը նույնպես null դարձնենք, այսինքն first-ի next-ը
համոզվենք, որ 0 չի, և դրան վերագրենք դրապ մեծտի նույնպես 0 չի, և դրա նախորդ այլևս չկա, վերագրենք 0, Սա վերջապես կլինի ճիշտ։ Երկու երեք, մեկ երեք, երեք, նորից չաշխատեց։ Ֆրստի, նեքստի, ֆրստի պրևյուսը, խալի մասում։ Վրստա այլևս չունի previous։ Եվ այսպես վերջում կմնա 3, որը նախորդ չունի, հաջորդն էլ վերջինից հետո է կողնի։ Եվ այսպես ստեղ նույնիսկ ճիշտ կլինի null pointer-ի տեղը ասենք tail տպելուց, որ համոզված լինենք, որ իրոք last-ն է։ Եվ այսպես կզբիս ծուցակում ունենք 1, 2, 3, այն ու հետև 1, 3 և վերջապես 3։ Սա մեր ծուցակի հետ աշխատելու ծրագիրն է, որը սկզբիս ստեղծում է դատարկ ծուցակ, այն ու հետև ավելացնում է տարեր ծուցակին, հաջորդ և նախորդ ծուցիշները ճիշտ դնելով, իսկ հեռացնելու համար վերականգնում է ցուցիչները իրան արանքից հանելով և ջնջելով։ Մտովի պետք է անցնեք այս վարժության վրայով, գործողություն առ գործողություն համոզվեք, որ այս ցուցիչների հետ աշխատանքը իսկապես ճիշտ է կատարվում և այս կրկնակից հղումները իրոք ճիշտ են դրվում այս օրինակներում։ Գրեք ձեր տարբերակը և լսեք դասախոսությունները ոչ միայն հաջորդական զանգվածների և երկապ ցուցակների մասին, այլ ավելի բարդ, օրինակ երկապ ցուցակ, որը նաև ունի փակող ցուցիչներ, այստեղության օղակ է դառնում, դրանք իրանց օգտագործման տեղեր ունեն, կան նաև տվյալների կառուցվածքներ, որոնք ավելի կարգավորված տվյալներ պահելու համար են, կոչվում են binary tree, կարգավորված պահելու համար ծառային կառուցվածքներ, որտեղ յուրաքանչյուր տար պահում է ոչ միայն իր նախորդ, հաջորդ, այլև ծնողը, և ըստ էության ծառային կառուցվածք է ստեղծվում։ Սրանց մասին կան համապատասխան դասախոսությունները գրավոր և տեսահոլովակներով, որոնք սովորելով և ծրագրավորելով համապատասխան գործառույթները դուք կդառնաք, սկսնաք ծրագրավորող, կկարողանաք այս մտային վարժությունները ճիշտ կատարելով ստեղծել ես գործառույթները, և ուրեմն double linked list, single linked list, binary tree և red black tree են կոչվում, և hash map։ Այս տվյալների կառուցվածքների ծրագրավորումը պարտադիր է սկսնակների համար կառուցվածքային ծրագրման դասընթացը ամբողջովին սովորելու համար, ինձ այսպես ընդունված է այսօր համալսարաններում, խորհուրդ եմ տալիս բոլորիդ անցնել այս դասընթացների վրայով, ինքնուրույն կառուցել, ինչպես մենք նոր արեցինք զանգվածի համար և կրկնակի երկապ ցուցակի համար արեցինք, անեք նույնը միակապ ցուցակի համար, երկուական ծառի համար, սև կարմիր ծառերի համար, որոնք այսպես կոչված հավասարակշռված ծառեր են, balanced tree, մի քանի տարբերական, սև կարմիր և 1, 2, 3 ծառեր, որոնց տարբեր ձևերով են ապահովում իրենց ճյուղերի հավասարակշռությունը, մեկը կոչվում է 1, 2, 3, միսը բալանս, և այլ տարատեսակներ հավասարակշռված ծառերի նույնպես կան,
խորհուրդ եմ տալի գոնե սև կարմիր ծառերին ծանոթանալ և դրանց ամբողջովին ծրագրավորել։ Այս 6-10 կամ 7-10, եթե ավելացնենք 1-2-3 ծառերը, ուրեմն 2-3 ծառեր են ասում, լավ, այս ծառերին ծանոթացեք, փորձեք դրանք իրականացնել։ Այս 7 տվյալների կառուցվածքները եւ տվյալները փաստորեն այսպիսի կառուցվածքներում պահելը կարգավորված, չկարգավորված ձևերով եւ դրանց մեջ տվյալ տարը ավելացնել, հեռացնել եւ գտնել արդյոք տվյալ տարը կա թե չէ, սա կազմում է հիմքը ծրագրավորման մասնագիտության Mia von Neumann-ի համակարգչի համար, այսինքն երբ որ համակարգչը ունի հիշողություն, որտեղ կարելի է դիմել հերթական բջիջներին։ Այլ համակարգչների համար այս գիտությունը այդքան էլ պետք չի, բայց քանի որ մենք հիմնականում աշխատում ենք այսօր դասական ծրագրման լեզուներով եւ Von Neumann-ի համակարգչների վրա, սա պարտադիր սկզբնական գլուխ է կազմում ծրագրման դասընթացի։ Հաջողություն եմ մաղթում սրանց սովորելու եւ տիրապետելու։ Իհարկե հետագայում դրանց գրելու արվեստը ձեզ պետք չի, այդ գիտելիքը, բայց որպես վարժություն ձեր ձեռքը ուղղակի վարժելցնելու և բարդ, համեմատաբար բարդ կառուցվածքների հղումների հետ աշխատելու մտային վարժությունների համար սա օգտակար է սկսնակների համար։ Հետակայում պարզապես օգտագործելու եք այս կառուցվածքները և ոչ թե գրելու, և ուղղակի պիտի իմանաք, թե որը երբ է հարմար, դրա մասին նույնպես բազմաթիվ դասախոսություններում խոսվում է, թե երբ է հարմար օգտագործել զանգվածները, երբ երկապցուցակները, երբ ծառերը, երբ հաշմապերը, այսինքն այսպես կոչված կարգավորման համար օգտագործվող այդ հաշինգ հնարավորությունը։ Մենք հետագայում էլի առիթ կունենանք խոսալու հաշի մասին, այսինքն այժմ ուղղակի իրականացրեք, ծանոթացրեք, ծանոթացեք դրանց իրականությանը։ Շնորհակալություն, տեսություն։